David Sanasyan-ը պետական վերահսկողական ծառայության ղեկավարն է եւ տեղեկություններս այնքան են, ինչքան որ լրատվամիջոցներով կա առանձին տեղեկությունների չեմ տիրապետում, չեմ հետաքրքրվել, առայժմ չեմ էլ պատրաստվում, որովհետեւ գործը նախաքննական փուլում է։ Այս բանին դրա վերաբերյալ չեմ ուզում խոսել, որովհետեւ ես առարկայազուր թեմաների վերաբերյալ չեմ էլ մտածում։ Դուք որտեղ ես գիտեք այդ ինֆորմացիան։ Ես չունեմ այդպիսի ինֆորմացիա և այդ ինֆորմացիան դեռ պետք է պարզվի։ Ես անպայման այդ ուղղությամբ կհետաքրքրվեմ։ Առաջին դեպքն է նոր իշխանության օրոք, երբ Պաշտոնյան Արսաստիճան ներգրավվում է որպես կասկածյալ, իսկ որպես մեղադրյալ դեռևս ոչ հերքում, ոչ հաստատում կա պաշտոնապես, բայց որպես մեղադրյալ է ներգրաված։ Ընդհանուր առմամբ ինչպես է գնահատում, ու եթե այսպես հաստատվի նաև պետք է ընդհանուր առմամբ օրենքի շրջանակում այս ամբողջ գործընթացն իրականացվի։ Ես կարծում եմ, որ մենք ընդհանրապես պետք է սովորություն դարձնենք, որ շատ բարձրաստիճան պաշտոնյաներ կարող են լինել կասկածյալ, ապա ապագայում պարզվի, որ նրանք անմեղ են և հաջորդ աշխատանքային օրը գնան աշխատանքի։ Մենք առայժմ սովորենք, որ ում որ կասկածում են, հետագայում նաև ձերբակալում դատում նստում է, չէ՞, դատվում նստում է, բայց մենք պետք է պատրաստ լինենք, որ այսուհետև, այո, գործադիր մարմնի ներկայացուցիչները ունեն շատ լիազորություններ, այո, կարող են կատարել ինչ-որ գործողություններ, որոնք կասկածելի թվան, և այո, այդ կասկածների դեպքում նրանք պետք է ներգրավեն որպես կասկածյալ, հետո պարզվի, որ կամ արել են այդ մեղսագրված արարքները, կամ չեն արել, եթե չեն արել, հետապնդումը դադարեցվի և նրանք անցնեն իրենց աշխատանքին։ Դա բնականոն պետք է լինի, մենք պետք է սովոր լինենք նաև դրան։ Այսինքն այդ հանգամանքում, երբ որ կասկածյալ է, հետո պարզվում է, որ ոչինչ չի եղել, մենք չպետք է համարենք, որ նրան որպես կասկածյալ ներգրավողը պարտվեց, մենք պետք է համարենք, որ արդարադատությունը ամեն դեպքում հաղթեց։ Այո, նրանք ճիշտ էին, որ կասկածեցին, ճիշտ էին, որ թեկուզ և ձերբակալեցին, բայց նաև նրանք ճիշտ էին, որ պարզելով, որ մարդը անմեղ է, ազատ են արձակել։ ԵՊՀ ռեկտորի հետ կապված կամ մնացած այլ հնչագործերով։ Այն, ինչ ասում եմ, վերաբերվում է բոլորին, ես որևէ անազգանու չնշեցի։ Լավ, իսկ է դուրս գրված 124 միլիոն դրամը, որ քաղաքացու տոնը պետք է նշի, ինչի վրա եք ծախսելու, ո՞նց եք ծախսելու, կա ինչ-որ ծրագիր, թե ինչ միջոցառումն է լինելու։ Այդ ինֆորմացիան չեմ տիրապետում, դուրս գրողը ես, ստացողը ես չեմ, ծրագիրը ես չեմ մշակել, դա գործադիր մարմինն է մշակում, չգիտեմ այդ հարցը ինչու եք ինձ հասցեագրում։ Իսկ ինչպես եք նշելու տոնը։ Ես այդպիսի բան չեմ ասել։ Իհարկե հետաքրքրում է և ես հետևում եմ, ես ուղղակի ասացի, որ ավելորդ նախաձեռնողականություն առայժմ չեմ ցուցաբերում, որովհետև գործը նախաքննության փուլում է։ Ինչպես է քաղաքացու տոնը նշելու և նշելու եք, թե ոչ։ Պարտադիր նշելու եմ, բոլորս ենք նշելու, ամենքս մեր ձևով նշելու ենք։ Ճիշտն ասած, այս պահին որոշակի նախատեսած գործողություններ կան, բայց քանի որ դեռ մոտ 10 օր կա, հավանականություն կա, որ որոշակի պլաններ կփոխվեն։